համեցեք։ Պարոն Անասելյան, կներկայանաք։ Ես մի անգամ ներկայացա Կորյուն Սիմոնյան հրապարակորդ կա։ Շուշի հանձնման հետ կապված Կոմանդոսի իհարկե մեկնաբանություններ տվել է, բայց ուզեի նաև խորհրդի կազմի նիստերի ժամանակամ մասնավոր շրջապատում, հա, իրենք եկելի շրջապատում կարող եք մանրամասնել, թե ինչպես է Կոմանդոսը տանում այս Կոմանդոսը այն բացառիկ հայորդիներից էր, ով շատ չէր խոսում, այդ թվում նաև այդ տխուր փաստի վերաբերյալ, փոխարենը նա և կոչ հնչեցրեց, որին բոլորը զինվորագրվեցինք, և ինքը կատարեց առաջի քայլերը, և ասում են հին ասացված կա, վշտից դուրս գալու լավագույն ձևը, քայլ անելն է, գործողություն անելն է։ Եվ այս պարագայում Կոմանդոսի ձեռնարկածը լավագույն օրինակն է, մենք հավատացած ենք, որ Շուշիի վերաազատագրումը լրիվ իրատեսական է։ Մենք իհարկե ունեցել ենք նաև առանձնազրույցներ, ես ձեզ կարող եմ ասել, որ կա ոչ միայն ռազմական ազատագրման, այլ նաև այլ տարբերակներ, բայց դրա համար համախմբվածություն է պետք։ Պետք է, որ մենք միաբան լինենք, պետք է, որ մենք այն կեցվածքը չունենանք, ինչ մինչև այս արհավիրքը, այսինքն մասնատվածությունը պետք է հաղթահարենք։ Եվ մի փոքր փակագիծ էլ փորձեմ բացել, թեև մոտ ժամանակներս մենք կներկայանանք հանրությանը արդեն ծրագրով, բայց կառուցվածքային առումով կայացել է քաղաքացիական խորհուրդը, գործում են 12 հանձնախմբեր, որոնցից յուրաքանչյուրը, ինչպես Սուրեն Գրիգոր արդեն նշեց, յուրաքանչյուրը իր ռեսուրսները մոբիլիզացրել է, և այս զորաշարժը շարունակվելու է։ Ունենք փայլուն օրինակ, երբ մեր գործընկեր կազմակերպություններից մեկը ավելի հարուստ ռեսուրսներ ունի, օրինակ մշակույթի ասպարեզում և այլն, մենք չենք դիտում, թե իմն է, թե քոնն է, համատեղ ենք մենք մեր բոլոր ռեսուրսներ օգտագործում։ Եվ սա լավագույն օրինակն է, որ մենք կարողանանք նոր մշակույթ ձևավորել, ոչ թե անձի շուրջ, ոչ թե անձեր անփոխարինելի, այլ գաղափարի շուրջ, թիմային աշխատանք, հավատացեք, որ դա մեզ հաջողվել է։ Հասարակական կազմակերպության։ Այլ հարցեր, խնդրեմ։ Արդեն նշեցի, շնորհակալություն հարցի համար, արդեն նշեցի, որ համախմբում գնում է և համախմբում են երեք հիմնական հարթություններով, և անհատ մարդիկ են միանում մեզ, և հասարակական կազմակերպություններ, կամ պարզապես նախաձեռնություններ, անգամ կուսակցություններ։ Նպատակ դնել ընտրություններին մասնակցելը, կարծում եմ, շատ, այսպես ասեմ, շատ մեղմ ասած, էժան արժեք կարող է դիտվել։ Մեր նպատակը վաղվա Հայաստանն է, ազգային պետության ձևավորումը, բայց խուսափել ընտրություններից ոչ մեկին պետք չէ, այդ թվում և քաղաքացիական խորհուրդը բնականաբար ունի իր դիրքորոշումը, ես այսօր չէի ուզենա դրան անդրադառնալ, որտև պատեհ պահը չէ, բայց բնականաբար մեր մասնակցությունը կարող ենք ասել, որ կլինի այս ընտրություններին ևս։ Իհարկե, դա նվազագույն, այսպես, քայլերի մեջ է դիտվում, բայց դրանով բնավ չի կարող սահմանափակվել։